Բարև բոլորին, այսօր մենք կխոսենք Money Birds կայքի մասին, որտեղ աշխատում են գումար, երևի հայրեն չասեմ ինչի վրա։ Այստեղ գրանցվելուց հետո ձեզ տալիս են ինչ-որ բոնուսներ ու դուք պետք է առնեք հավեր ու այդ հավերը ձում են ածում, ձում փոխում եք, ձում ծախում եք սերեբրո եք ստանում, սերեբրոն է հանում եք ռուբլով։ Բայց այս կայքը հասարակ խաբեություն է, շատերը գովազդ են անում, այստեղ յանի կարակ իսկական գումար աշխատեք, որ գրավեն ձեզ, դուք էլ գրանցվելով այստեղ փող լցնեք, իսկ եթե այստեղ փող եք լցում, ձեզ կանչած մարդը կկարողանա այդ փողերից օգուտ ստանալ ու կկարողանա գումար հանել այս կայքից։ Իրականում այս կայքը ֆինանսովայա պիրամիդա է, այսինքն մարդկանց հրավիրելով եք աշխատում, մարդկանց խաբելով կարող եք այստեղ գումար աշխատել։ Եթե ձեզ կանչեց ինչ-որ մեկը ու դուք գումար գցեցիք այդ կայքում, դուք դժվող եք, բայց ձեզ կանչած մարդը ստանում է օգուտ այս կայքից։ Այս կայքը ունի մի քանի հասցեր, որոնց մասին ես գրել եմ ադզիվներ, մարդկանց զգուշացրել եմ, որ այստեղ խաբեություն է, հենց երևի մոտավոր կայքեր, որ ես նորեն ստեղծվել, այդ վաղտել գրել եմ իրանց մասին։ Այստեղ մտնում ենք բրավերկի տեղը, կայքի մասին, որտեղ կարան գրեն ադզիվներ ու աշխատանքի մասին, ոնց են աշխատել։ Այստեղ կարմիր գրված կոմենտարիաները վատ կոմենտարիաներն են, այսինքն ատրիցածելնի կոմենտարիաներ են գրել։ Այստեղ նաև գրած է աչերեդնայա պիրամիդա, այստեղ բացատրում է գրում ու շատ մարդիկ տուժվել են, այստեղ չեն խորհ, չեն տալի գումար լցնել կայքում, այստեղ ասում են, այս կայքը լախատրոն է, այսինքն խաբեություն, էլի խաբեություն, պիրամիդա, ու այստեղ կարակ տեսնեք լավ կոմենտներ են մարդկանցից, ովքեր ակտիվ մարդկանց խաբելով գրավում են այս կայք ու օգուտ են ստանում։ Այստեղ նաև ավելի շատ բացասական կոմենտարիաներն են, ու կարալնի այս կոմենտարիաները կայքի հենց մոդերատորների կողմից գրված լինի։ Нам мюс. Երևի վիդեոյի անունը 18 պլյուս դնենք արդեն այս խոսացածի համար։ Էսի մյուս հասցենա, ամեն անգամ, երբ որ իրանց մասին գրում են, իրանք փոխում են հասցեները, հազա հասցեներ են գրում, որ մաքուր լինի։ Այսքան է այս կայքի մասին, խորդ կտամ չհավատակ նմանատիպ կայքերին, ֆերմաներին, ու սենց լիքը կայքեր կա, որ առաջարկում են ինչ-որ փողեր լցեք ու գումար աշխատեք, կան խայպեր, որտեղ կարակ լցնեք աշխատեք, բայց այդ բախտի բանը ու պետք է հասկանաք, որ ամեն վարկյան կարակ ձեր գումարը կորցնեք, ու պետք է հասկանաք ամեն ներդրում անելուց, համ կարող եք կորցնել, համ կարող եք աշխատել դրանով, այդ երևի ժամանակի ընթացքում պետք է սովորեք, բայց խորհուրդ չեմ տալու ինտերնետում գումար լցնեք նմանատիպ կայքերում, նամանաման տես տիպի կայքերում, վաբշե գումար մի լցեք, որովհետև այստեղ կայքում գումար լցնելով դուք կորցնում եք ձեր գումարը ու չեք կարա լցածի չափով հանեք, օրինակ 1000 ռուբլի գցեցիք, մինիմում երևի կարնակ 150 ռուբլի, 200 ռուբլի հետ ստանաք, որտև այս կայքերը հենց դրա համար է ստեղծված, որ մարդկանց խաբեն ու մաքսիմալ օգուտ այս կայքերից ստանում են հենց կայքի տերերն ու մոդերատորները։ Այսքանը Money Birds կայքի մասին, եթե ուզում եք իրական գումար աշխատեք, կարող եք նայել իմ մյուս վիդեոները, բայց այս կայքերի վրա ժամանակ մի ծախսեք։ Շնորհակալություն և հաջողություն ձեզ։